chère classe, c'est l'heure de la leçon de français. Et comme vous voyez, je suis avec mon collègue. Bonjour, monsieur Tsatrian. Bonjour, madame Sarkisyan. Բարև սիրելի աշակերտ։ Մենք կրկին հանդիպեցինք եւ միասին ունենալու ենք շատ հետաքրքիր դաս։ Իսկ թե ինչի մասին է այսօրվա թեման, կիմանաք տեսահոլովակը դիտելուց հետո։ Imaginez un jour où j'aurais une voix, un jour où on m'entendrait, on m'écouterait et on me comprendrait. Imaginez un moment où je pourrais exprimer mon message, un message destiné au monde entier, pour prendre position, pour être important, être visible, être au premier rang et lever la voix. Dire au monde ce que j'ai dans le cœur, même si ça ne dure qu'un jour. Il est temps que les enfants prennent les commandes. Սիրելի երեխաներ, ինչպես դուք արդեն հասկացաք, ձեր ընկերները ցանկանում էին լսելի լինել։ Մադամ Սարգսյան, մենք արդեն գիտենք, որ վաղուց երեխաների ձայնը եւս լսելի է։ Դեռևս շատ վաղուց արդեն նրանք ունեն երեխաների իրավունքների մասին հռչակագիր եւ երեխաների պաշտպանության օր, որը հունիսի 1-ն է։ Chaque année, le 20 novembre, on célèbre le jour de la Convention internationale des droits des enfants. Et cette convention promet aux enfants de reconnaître, de respecter leurs droits. Et cette convention nous explique quels sont les enfants, quels sont leurs droits et quelles sont les responsabilités des gouvernements en ce qui les concerne. Monsieur Tsatrian, expliquez-nous s'il vous plaît qui est l'enfant et qu'est-ce que la convention? Մադամ Սարգսյան եւ սիրելի աշակերտ, յուրաքանչյուր ոք մինչեւ 18 տարեկանը համարվում է անչափահաս եւ երեխա, այսինքն 18 տարեկան չլրացած անձինք համարվում են երեխաներ։ Իսկ համաձայնագիրը երեխաների իրավունքների պաշտպանությանը վերաբերող փաստաթուղթ է, որտեղ ներկայացում են երեխաների իրավունքները։ Récapitulons, l'enfant c'est celui qui a moins de 18 ans et la convention est un pacte, est un accord de volonté conclu entre plusieurs parties et qui s'apparente à un contrat. Maintenant, M. Tsatrian, il est temps de découvrir quelques-uns de ses droits. Սիրելի աշակերտ, մենք քեզ համար առանձնացրել ենք մի քանի կարևոր իրավունքներ, որոնք ունեն երեխաները։ Արի միասին ուսումնասիրենք եւ տեսնենք, թե որոնք են այդ կարևոր իրավունքները։ Le droit à la vie. Comme tous les enfants du monde, tu as le droit à la vie. C'est-à-dire, tu as le droit de vivre et de ne pas tuer. Et ton pays doit veiller à ton bon développement. Ինչպես հասկացաք, յուրաքանչյուր ոք, այդ թվում երեխաները, ունեն կյանքի իրավունք։ Կյանքի իրավունքը մարդու ամենակարևոր իրավունքն է։ Le droit d'avoir un nom, un prénom et une nationalité. Tu as le droit d'avoir un nom et un prénom déclarés à ta naissance. Et cette déclaration officielle permet de te protéger. Tu as le droit d'avoir une nationalité donnée par ton pays. Par exemple, je m'appelle Pirouza Sargsyan, je suis arménienne, citoyenne de la République d'Arménie. Et vous, monsieur? Ինչպես հասկանում ենք, յուրաքանչյուր երեխա ունի անվան եւ քաղաքացիության իրավունք։ Ես Գարիկ Ծատրյանն եմ, ազգությամբ հայ եւ հանդիսանում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Et toi, comment t'appelles-tu? Tu es français, arménien, russe ou espagnol, citoyen de quel pays? Ես Արեգ Միլիջանյանն եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Меня зовут Жак Сарксян, я армянин, являюсь гражданином Российской Федерации. Je m'appelle Darbignan Alissa, je suis arménienne et je suis citoyenne de la France. Le droit à l'éducation. Et cette éducation est gratuite et obligatoire. Ça signifie que tu as le droit d'aller à l'école. Սիրելի աշակերտ, յուրաքանչյուր երեխա ունի կրթության իրավունք եւ շատ կարեւոր է երեխայի կյանքում կրթության իրավունքը, քանզի իր ապագան նա կառուցում է այդ կրթության իրավունքի միջոցով։
այնպես որ լավ սովորեք եւ ճիշտ օգտագործեք ձեր իրավունքը։ Le droit à la liberté de création et à la participation à la vie culturelle. Tu as le droit aux activités artistiques et culturelles de ton âge. Սիրելի աշակերտ, երեխաները կրթության իրավունքից բացի ունեն նաև մշակութային կյանքին մասնակցելու իրավունք, ստեղծագործելու իրավունք, այնպես որ ազատ ստեղծագործեք եւ մասնակցեք մեր մշակութային կյանքին։ Le droit de recevoir des informations pour son bien-être. Chers élèves, tu as le droit de recevoir des informations, de donner ton opinion sur les décisions, sur quelques questions qui te concernent. Ինչպես նշեց Մադամ Սարգսյանը, յուրաքանչյուր երեխա ունի իր բարեկեցությանը նպաստող տեղեկատվություն ստանալու իրավունք։ Այսինքն, այս իրավունքի տակ պետք է հասկանալ, սիրելի աշակերտ, որ հատկապես հեռուստատեսությունը, համացանցը պետք է այնպիսի հաղորդումներ եւ տեղեկություններ հայտնի երեխաներին, որոնք ոչ թե խաթարեն նրա մանկությունը, այլ ընդհակառակը նպաստեն նրա գիտելիքների հարստացմանը, մշակութային կյանքին մասնակցելու իրավունքին եւ այլն։ Le droit de jouer, de rire, de rêver. Tu as le droit au repos, au loisir et aux activités, aux jeux. Այո, բոլոր երեխաները ունեն հանգստի իրավունք եւ հատկապես այդ օրը հունիսի 1-ն է, երբ բոլորը գնում են եւ նշում են երեխաների պաշտպանության օրը։ Tu as le droit à la santé et tu dois prendre tous les soins nécessaires pour vivre. Par exemple, être vacciné, être hospitalisé gratuitement. Յուրաքանչյուր մարդ, այդ թվում երեխաները ունեն առողջության իրավունք եւ պետությունը հատկապես մեծ ուշադրություն է դարձնում երեխաների առողջության իրավունքին, կատարում է տարբեր պատվաստումներ, անվճար բուժօգնություն է տրամադրում։ Le droit d'avoir une famille, d'être entouré et aimé. Tu as le droit d'avoir une famille, d'avoir des parents, d'être entouré du bonheur et de l'amour. Ընտանիքը յուրաքանչյուր անձի կյանքում ամենակարևոր դերն է կատարում եւ սիրով, երջանկությամբ շրջապատված երեխան մեծանում է առողջ եւ անհոգ, այնպես որ յուրաքանչյուր երեխա նաեւ ունեն ընտանիք ունենալու իրավունք։ Le droit au travail. Tu ne peux pas réaliser un travail dangereux qui serait mauvais pour ton éducation, pour ta santé et pour ton développement, monsieur. Յուրաքանչյուր երեխա, այո, նաև ունի աշխատանքի իրավունք, սակայն ի տարբերություն մեծահասակների, երեխաների աշխատանքային ժամերը ավելի կարճ են։ Le droit à la protection contre l'exploitation. Les pays doivent te protéger contre l'exploitation. Երեխաները նաև ունեն ապօրինի չարաշահումներից եւ շահագործումից պաշտպանվելու իրավունք։ Այո, շատ կարևոր է, որպեսզի պետությունը հետևի այս ամենին եւ պաշտպանի երեխաներին անհարկի չարաշահումներից։ Voici le drapeau de la Journée internationale des droits des enfants. La couleur verte symbolise l'harmonie et la fertilité. Au milieu du vert, on voit le signe de la terre. Ça symbolise notre maison commune. Autour de la terre, on voit les personnes de couleurs différentes. Ça symbolise la diversité et la tolérance, monsieur. Այո, երեխաները նույնպես ունեն իրենց խորհրդանիշը եւ այստեղ կանաչ գույնը խորհրդանշում է ներդաշնակությունը եւ պտղաբերությունը, մեջտեղում տեսնում եք պատկերվածը երկիր մոլորակն է, որը խորհրդանշում է մեր տունը, իսկ այս փոքրիկ մարդուկները խորհրդանշում են բազմազանությունը եւ հանդուրժողականությունը։ Chers apprenants, pour cette belle fête, je vous souhaite d'être en bonne santé. Ես նույնպես միանում եմ Մադամ Սարգսյանի շնորհավորանքներին եւ մաղթում ձեզ ամենալավն ու բարին։ Առողջ եղեք։ De ne jamais voir la guerre. Crions ensemble, stop à la guerre. Այո, թող պատերազմ չլինի։ D'être entouré du bonheur et de l'amour. Ամենակարևորը լինի սեր եւ երջանկություն։ Voilà, c'est fini pour aujourd'hui. Et je veux remercier mon collègue. Un grand merci à vous, monsieur, pour votre participation à cette belle leçon. Ձեզ նույնպես շնորհակալություն, Մադամ Սարգսյան,
Իսկ քեզ սիրելի աշակերտ, ես հետևյալ խոսքերն եմ հղում. Կարևորեք ձեր իրավունքները, տեր եղեք նրանց, կրթվեք, դաստիարակվեք եւ ստեղծեք ավելի լավ աշխարհ։ À très bientôt! Կհանդիպենք։